Օգոստոսի 12-ին հայոց եկեղեցին նշեց Սուրբ Մարիամ Աստվածածնի վերափոխման տոնը։ Աստվածամոր ննջման, ապա երկինք փոխադրվելու հիշատակությունը մեր եկեղեցու 5 տաղավար տոներից է։ Նշվում է օգոստոսի 15-ին մերձակա կիրակի օրը։ Տոնն ունի շաբաթապահ, նավակատիկ եւ մեռելոց։ Սուրբ Գայանևանքում տոնական պատարագ մատուցեց Մայրաթորի հայեցակարգային գրասենյակի տնօրեն Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը։ Հիսուս Քրիստոս իջնելով երկնքից Աստվածամոր ննջման ժամանակ նրա հոգին դիմավորեց եւ ապա 3 օր հետո մարմինը փակ գերեզմանից տեղափոխեց երկինք, միավորեց հոգին մարմնի հետ եւ նստացրեց իր աջ կողմում։ Սա ադամորթիներից առաջիններ, որ հարություն առավ եւ դրա համար այս մեծ տոնը մեզ համար իրոք տոն է, կոչում է վերափոխում, որովհետև այս երկրից Հիսուս Քրիստոս վերափոխեց Աստվածամորը դեպի երկինք։ Այս տոնը իր մեջ ունի նաև պատգամ, որ մենք էլ պատրաստ ենք մեր կյանքում վերափոխվելու։ Սուրբ Մարիամ Աստվածածնի վերափոխման մասին գոյություն ունի ավանդություն, ըստ որի Հիսուս համբարձվելուց առաջ Ձիթենյաց լեռան վրա առաքյալներին պատվերներ է տալիս, մորը խոստանում տանել իր մոտ։ Հիսուս Քրիստոսի համբարձումից հետո Աստվածամայրը 15 տարի ապրել է Երուսաղեմում Հովանես Ավետարանչի խնամակալության ներքո եւ համբերատարությամբ սպասել է իր որդու խոստումի կատարմանը։ Ինչպես ավետման լուրն էր ստացել, այնպես էլ ննջման լուրն է ստանում Գաբրիել հրեշտակապետից։ Մայր սրբության եւ արագաստ երանության, տաճար խնդության եւ քաղաք թագավորության, մարդկային ցեղի ճանապարհ դեպի Քրիստոս, հասել է քո ժամանակը, փոխվելու աշխարից առաստված։ Հենց այս ավանդության վրա հիմնվելով են եկեղեցու հայրերը հաստատել Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը։ Դա գեղեցիկ եւ հրաշալի պատմություն է, երբ որ Գաբրիել հրեշտակապետը երկրորդ անգամ ավետիսով գալիս է եւ տեղեկացնում է Տիրամորը, որ այս անգամ պիտի վերափոխվես եւ գնաս երկինք երկնքի հարկայությունը վայելելու։ Տիրամայրն առաքյալներին պատվիրում է, որ իրեն թաղեն Գեցեմանիի զորակում, նրանց է հանձնում իր անձեռակերտ պատկերը կիպարիսե տախտակի վրա եւ Աստծուց խնդրում, որ այն բժշկող ու դարմանող զորություն ունենա մարդկանց համար։ Սրբազան ավանդության համաձայն Տիրամոր այդ անձեռակերտ պատկերը տրվել է Բարդուղումիոս առաքյալին, որն էլ իր հետ բերել է Հայաստան։ Եվ հետաքրքիր է, մեծագույն երկու սրբություններ՝ Տիրամուխ Գեղարդը եւ Աստվածամոր անձեռակերտ պատկերը գալիս է Երուսաղեմից դեպի Հայաստան։ Օրինա մեր երկիր, որը տարապեց, չարչարվեց, բայց պահպանեց քրիստոնեությունը իր գեղեցիկ նաեւ տաճարների կերպ։ Տոնական պատարագի ավարտին միաբանների, քահանահայրերի եւ սարկավագների ուղեկցությամբ հավատացյալների հանդիսավոր թափորը սաղմոսներ երկելով շարժվեց դեպի Սուրբ Տրթատ բաց խորան, որտեղ կատարվեց խաղողորնեքի արարողություն։ Գեղեցիկ արարողություն, երբ որ օրնվում են խաղողի ողկույզները եւ մեր հավատացյալ ժողովուրդը նոր սկսում է ըմբոշնել խաղողը։ Եվ ինչու հենց խաղողորնեք, քանի որ խաղողը այն յուրահատուկ պտուղներից է, որը որ երկու անգամ կարելի է ասել, որ օրնաբեր խոսքով հիշատակվում է Աստվածաշնչում։ Առաջինը Հովանես 15-րդ գլխում, առաջի համարում, երբ որ Քրիստոս ասում է՝ «Ես եմ ճշմարիտ որդատունքը»։ Եվ երկրորդը, երբ որ Վերնատանը վերջին ընթրիքի ժամանակ Քրիստոս մատուցում է գինին, ասելով, որ սա իմ նոր ուխտի արյունն է։ Տարիներ շարունակ հենց այստեղ է աղոթքներով շարականների երգեցողությամբ օրհնվում խաղողը։ Պարգևած առատ բերքի համար Աստծուց գովնակություն հայցելով հոգևորականները բարձրալից օրհնություն խնդրեցին բերք ու բարիքի համար։ Օրհնությունից հետո խաղողը բաժանվեց ժողովրդին, որպեսզի օրհնված պտուղը մտնի յուրաքանչյուր տուն, հաջողություն, առատություն բերի բոլորին։ Լիաննա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։